Բարև ձեզ, սիրելի հեռուստատիտողներ, կենտրոն հեռուստային կենությունը Մեգասպորտի հետ միասին սկսում է Լեռնադահուկային սպորտի նոր ուսուցողական հաղորդաշար, որը հնարավորություն կտա տեսական դասեր ստանալ ձմեռային ամենագեղեցիկ մարզաձևերից մեկից՝ Լեռնադահուկային սպորտից, որը նաև շատ առողջարար է։ Առաջիկա մեկ ամսվա ընթացքում յուրաքանչյուր երկու շաբթի, չորեք շաբթի և ուրբաթ մենք միասին կսովորենք դահուկային սպորտի նրբությունները, այդ թվում թե ինչպես ընտրել դահուկային ճիշտ հանդերձանք, դահուկներ և մարզակոշիկ։ Մենք կսովորենք նաև դահուկներով սահելու և չվնասվելու հմտությունները։ Այդ հարցում մեզ կօգնի Մեգասպորտը, որը Հայաստանում ներկայացնում է աշխարհի ամենալավագույն տեսականին համաշխարհային բրենդներից։ Մեգասպորտում դուք կարող եք գտնել համաշխարհային ճանաչում ունեցող ապրանքանիշների, դահուկների, դահուկի հագուստի, կոշիկների, ակնոցների և դահուկային այլ պարագաների ամենամեծ տեսականին։ Մեր այսօրվա հաղորդումը նվիրված է դահուկային հանդերձանքին։ Դահուկներով սահելու համար նախ պետք է ունենալ լավ հանդերձանք, որը ձեզ կօգնի ավելի հարմարավետ զգալ։ Դահուկային հանդերձանք ընտրելու հարցում մեզ այսօր կօգնի Մեգասպորտի աշխատակից Նարեկը։ Ողջույն Նարեկ, ինչ հանդերձանք առաջարկես ինձ և ձեր հաճախորդներին։ Բարև ձեզ, Մեգասպորտը ներկայացնում է տարբեր բրենդներ դահուկային սպորտի համար։ Ես հիմա ձեզ կներկայացնեմ գերմանական Bogner-ը, որը գերֆունկցիոնալ է և տարբերվում է իր ինքնավոճ դիզայնով։ Այստեղ ներկայացված է իտալական Emporio Armani բրենդը, որը նույնպես շատ հարմարավետ է դահուկով սայելու համար և նույնպես գերֆունկցիոնալ է։ Դահուկ պահելու համար թերևս ամենակարևոր հանգամանքներից մեկը մարզակոշիկն է։ Դրանք պետք է լինեն առավելագույնս հարմար, չսեղմեն, միևնույն ժամանակ մեջ չլինեն։ Հակառակ դեպքում սահքի ժամանակ անհարմարություններ է կզգալու։ Սովորաբար սկսնակների համար առաջարկվում է 60-ից 80 աստիճան կոշտությունը, հայտեղ գրված է և յուրաքանչյուր մարզակոշիկի վրա դա գրված է լինում, և պետք է սկսնակները հենց այսպիսի մարզակոշիկով սահեն։ Առավել պրոֆեսիոնալները կարող են մինչև 150 կոշտության մարզակոշիկ ընտրեն։ Դահուկի մարզակոշիկները հագնելիս պետք է ամրակները լավ ձգել, որպեսզի ոտքը մեջը չխաղա, բայց միևնույն ժամանակ շատ ձգել էլ պետք չի, այլապես արյունը ոտքի մեջ չի խաղա և անհարմարություն կզգաք։ Դահուկային մարզակոշիկ ընտրելիս պետք է չամաչել և նույնիսկ խանութում քայլել և համոզվել, որ այս կոշիկները ձերն են, և միայն այդ դեպքում գնել կոշիկները։ Այժմ ժամանակն է դահուկների ընտրության։ Ճիշտ դահուկ ընտրելու դեպքում դուք պարզապես կվայելեք սահքը, իսկ սկսնակները կկարողանան ավելի արագ անցնել այդ գործընթացը։ Մեգասպորտը ձեզ առաջարկում է գերմանական Flöckl դահուկային ապրանքանիշի լավագույն տեսականին։ Թերևս փորձեմ ընտրել, այս պայդրությամբ կարծես ինձ այս տեսականին է դուր գալիս, լավ մոդել, բայց կարծես մի փոքր բարձր է։ Նարեկ, ինչ կասես, սա հարմար է ինձ։ Դուք ճիշտ նկատեցիք, սա ձեր համար բարձր է, սրանով դուք չեք կարողանալու վայելել սահքը։ Ձեր հասակին համապատասխան ես կառաջարկեմ այս տեսակը, Flöckl-ի, հասակը համ հասակին հարմար։ Կարծեմ պետք է ուսից մինչև… Ուսից չէ, ծնոտից մինչև քիթ ընկած հատվածում։ Չմոռանաք նաև դահուկային փայտերի մասին, որոնք դահուկավարման կարևոր բաղադրիչներից մեկն են։ Դահուկային փայտերը ընտրելիս պետք է այնպես անել, վստահ լինել, որ դրանք հարմար են ձեզ, նախ ընտրելուց առաջ պետք է դնել գետին, ահա հակառակ դրությամբ պահել և համոզվել, որ ձեռքը 90 աստիճան թեքված է, այդ դեպքում դուք կկարողանաք ավելի հանգիստ հարմարավետ սահել։ Դե ինչ ընտրենք վերջին հանդերձանքը, սաղավարտ, ձեռնոցներ, ակնոց։ Իդեպ նշեմ, որ Մեգասպորտում կա ակնոցների շատ մեծ տեսականի, ընդ որում որոշները նաև լինզաներով են և եղանակային պայմաններից կախված կարող եք ցանկացած պահի փոխել լինզաները։ Այստեղի տեսականին բավականին գրավիչ է, բայց համահուճ իմ մարզահագուստի և նաև այսօրվա եղանակային պայմանների ես կընտրեմ սա։
Մենք արդեն ծաղկաձորում ենք, բայց Լեռնադահուկային դասընթացի հաջորդ փուլը կներկայացնենք մեր մյուս հաղորդման ընթացքում։ Հաջորդ հաղորդման ընթացքում մենք կսովորենք, թե ինչպես կանգնել դահուկների վրա, ինչպես դահուկներով նստել ճոպանուղի և ինչպես կարողանալ սահել։ Կհանդիպենք հետաքրքիր լինելու։ Սպասեք մեզ։